Երեկ համացանցում տարածվեց մի տեսանյութ, որտեղ Պապիկյան կոչեցյալը ազատել էր իր երեք խորհրդականներին։ Մի խորհրդականը Ղարաբաղը հանձնած, Ղարաբաղից թռած խորհրդական Վարդանյան Կամոն էր, մյուս խորհրդականը Պետրոսյան Ռազմիկն էր, որը 3 եւ ավել տարի իր ընդունարանում պահում էր, գործուղում էր մի անձի, ես անձի հետ կապված ոչինչ չունեմ ասելու, անօրինական Էջմիածինի զորամասում գրանցված, ընդունված ծառայության, բայց գործուղված իր ընդունարան, իսկ մյուսը Պողոսյան Մելիքսեթը, որը երևի Պապիկյանին լավ խորհուրդ էր տալի ոչխարները ոնց պահեն, քանի որ Մելիքսեթը լավ ճանաչված է որպես ոչխարների, որ լավ ոչխար է պահում, երևի դա էր խորհուրդ տալի։ Ուրեմն դուք այնքան երեքդ էլ ձեր տեղում չեք, անինքնասեր եք, որ եկաք Պապիկյանին համաձայնվեցիք Պապիկյանի պեսին խորհրդականներ նշանակվեք, չէ՞ որ երեքն է, նու Կամոյին չեմ կարող ասեմ, է դրան, այն երկուսը գոնե անցած ուղի ունեն եւ Վազգեն Սարգսյանի ծառայություն ունեն։ Այնքան դուք ձեր տեղում լինեք, այնքան հարգեք ձեր ուսադիրները, որ չգայիք սրա հետ ծառայեք, սրանց ենթական լինեք, իսկ Կամո կոչեցյալ, դու չմոռանաս այն հարցը, որ գեներալը զանգեց, ասեց, երբ որ դիմացի, որ Ղարաբաղը չհանձնեք, վախեցած ասեց, ինձ գործից կհանեն, թող չզանգի, այ հիմա չհանին, այդ տշին գցին դուրս։ Եվ ղարաբաղցիք քեզ չեն ներելու, դու պատասխան ես տալու քո արածների համար, պատասխան ես տալու բենզինի հետ բան տրաքվելու համար, կալոնկայի տրաքվելու համար, դու դեռ պատասխան ես տալի, թուրք։